Привет! Бухчуй! Хай! Гуден так! Чеш! Нихао! Бонжорно! Коничива! Առաջին է քրիստոնեությունը, որպես պետական կրոն ընդունած ժողովուրդը, հայերն են։ Եկեք շրջենք մեր գեղեցիկ երկրով։ Գնացինք! Հայաստանը սարերի ու ժայռերի, եկեղեցիների ու հազարամյա պատմությամբ հարուստ երկիր է։ Այն աշխարհի ամենահին երկրներից մեկն է։ Հայաստանի մայրաքաղաքը Երևանն է։ Որը սիրված է ոչ միայն հայաստանցիների, այլև զբոսաշրջիկների կողմից։ Երևան քաղաքի խորհրդանիշերից են Էրեբունի Բերդաքաղաքը, Գրքերի պահոց Մատենադարանը, Օպերային թատրոնի շենքը, Կասկադ համալիրը, ժամանակակից արձաններով ու ցուցասրահներով, գրեթե ամեն քայլափոխի հանդիպող ցայտ աղբյուրները և իհարկե Հանրապետության հրապարակը, որի երգող շատրվանները շատ տպավորիչ են, հատկապես գիշերը։ Հայաստանը առաջին երկիրն է աշխարում, որ 301 թվականին քրիստոնեությունն ընդունեց որպես պետական կրոն։ Մեր եկեղեցին կոչվում է Հայ Առաքելական Եկեղեցի, որովհետև այն տարածել են առաքյալներ Թադևոսն ու Բարդուղեմեոսը։ Հայաստանում եկեղեցու հոգևոր և վարչական կենտրոնը Էջմիածինն է։ Հայաստանի տարածքում շատ են տաճարները, եկեղեցիները և վանքերը։ Օրինակ Կեչառիսը, Սուրբ Ռիփսիմե եկեղեցին, Գոշավանքը, Հաղարծինը, Նորավանքը, Ղազանչեցոց եկեղեցին, Գանձասարը և ուրիշ շատ եկեղեցիներ։ Ինչպես գիտեք, Հայաստանը լեռնոտ երկիր է, իսկ ամենաբարձր լեռը Արագածն է։ 4 գագաթ ունեցող Արագած լեռը Հայաստանի ամենաբարձր լեռն է։ Արագածի անունը առաջացել է Արա արքայի և Գահ բարերի համադրումից։ Այստեղ միմյանց հաջորդում են կիսաանապատային, ալպյան և ձյունամերձ գոտիները։ Արագածը մշտապես ծածկված է լինում ձյունածածկույթով։ Այդ պատճառով այստեղ հաճախ կարելի է հանդիպել լեռնագնացների։ Հայաստանի խորհրդանիշներից մեկն է Սևանա լիճը։ Այն ամենախոշոր լիճն է Կովկասում և աշխարհի ամենաբարձր մեծ լճերից մեկը։ Սևանը հայտնի է իր սիկ, իշխան, կողակ ձկներով։ Ամռանը Սևանի ափին հանգստանում են բազմաթիվ մարդիկ, ովքեր տաք եղանակին գալիս են այստեղ լճում լողալու։ Լճի գեղատեսիլ վայրերից է Սևանա թերակղզին, որը նախկինում կղզի է եղել։ Ջրի մակարդակի իջնելու հետևանքով այն վերածվել է թերակղզու։ Սևանա թերակղզու վրա առ այսօր կանգուն պահպանվել են 2 պատմական եկեղեցիներ՝ Սուրբ Առաքելոցը և Սուրբ Կարապետը։ Եկեղեցիների հիմնադրումը կապվում է Հայաստանում քրիստոնեությունը որպես պետական կրոն հռչակելու ժամանակաշրջանին։ Սևանի եկեղեցիներն իրենց տեսքով և տեղադրությամբ լրացնում են մեկը մյուսին և դիտվում են որպես ճարտարապետական մեկ միասնական համալիր։ Կղզու հարավ-արևելյան մասում գտնվելով հուշարձանները լավ են երևում թե լճից և թե առափնյա տարածքներից։ Տաթևի վանքի անվան հետ կապված մի քանի վարկած կա։
Ըստ մեկի, տա թևի վանքն ունի ժողովրդական ծագում։ Տա թև։ Սյունիքի մարզում Տաթև գյուղից ոչ հեռու Անդունդի եզրին կանգնած է նույնանուն վանական համալիրը։ Տաթևի վանքը մեծ դեր է ունեցել նաև երկրի մշակութային կյանքում։ Այստեղ են պահվել բազմաթիվ արժեքավոր ձեռագրեր, պատմական փաստաթղթեր։ Իսկ վանքի հսկայական պարիսպները համալիրը պաշտպանել են թշնամիների հարձակումներից։ Տաթևի Տաթևեր կոչվող ճոպանուղին Գինեսի ռեկորդակիր է։ Այն համարվում է աշխարհի ամենաերկար ճոպանուղին։ Տաթևի ճոպանուղու երկարությունը 5.7 տասնորդական կիլոմետր է, իսկ ամենաբարձր կետը 330 մետր։ Հայաստանը հայտնի է իր խաչքարերով, որոնք սփռված են ամբողջ երկրով մեկ։ Հայաստանի գորգերը համարվում են աշխարհի ամենահին և որակյալ գորգերը։ Հայկական ամենահայտնի ուտեսներից են տոլման, խաշը, սպասը, ղափամանը։ Շարով մեկ, բայց չմոռանանք մեր երկիրը։